COVID-ի դեմ պատվաստումների Երևանյան շարժական կետերի հերթերում հիմնականում կարելի է հանդիպել օտարերկրյա քաղաքացիների, հատկապես Հարևան Իրանից և Հնդկաստանից։ Այս մասին Իրավունք TV-ին Երևանի փողոցներում հարցումներ իրականացրեց հասկանալու համար, թե ինչ են մտածում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները և ոչ միայն։ Բարև ձեզ, փոքրինչ վերևում օտարերկրյա քաղաքացիներ պատվաստվում են COVID-19-ի դեմ, ինչպես եք վերաբերվում դուք։ Նորմալ, շատ նորմալ, դրական, պետք է։ Իսկ դուք պատվաստվել եք։ Ճիշտ ասած չէ։ Ինչու։ Երևի ժամանակը չէ, էլ մի քիչ սպասում եմ։ Ինչին եք սպասում։ Սպասում եմ մի քիչ զարգացումներին, ինչ զարգացումներ տեղի կունենան։ Այսինքն չեք վստահում դեռևս։ Լրիվ չեմ վստահում, իհարկե։ Լավ, ոնց ասեմ, ես Ռուսաստանից եմ, կարեմ ստանաս։ Я отношусь к этому хорошо, потому что я считаю, что ни одна национальность неплохая, и определенные представители, конечно, являются, возможно, не знаю, частью какой-то плохой компании, но в целом, если рассматривать их с точки зрения не представителя какой-то национальности, а отдельной личности, то это действительно хорошо. Иск дук под вас твелек? Че, если это вам чем мали? Кам спутник. Че? Ոչ։ Որովհետև ես 16 տարեկան եմ, ես հիմա չեմ կարա։ Շատ լավ է։ Դուք պատվաստվել եք։ Այո։ Առողջական խնդիրներ, կոնկրետ ինչ-որ խնդիրների առաջ չեք կանգնել։ Ոչ։ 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 Դրական։ Իսկ դուք պատվաստվել եք։ Չէ։ Ինչու։ Նախ ցանկություն չկա, հետո էլ իմաստը չեմ տանում դեռ։ Այսինքն անիմաստ է պատվաստվելը։ Իմ համար դեռ նշան իմաստ չունի։ Хорошо. Я в основном гражданин России, так что, у меня такого мнения особого нет. То есть, есть и есть, грубо говоря. Дук патвастфелек? Или че? А, нормален кантмин, хантирчика. Дук патвастфелек? Оч. Ничего. Жаманак чемунец. Иск ете гаттек жаманак, капатвастфек артёк? Вот гаттек капатвастфек. Եթե թույլատրվում է օրենքով, կարծիքս ուրեմն մտածել են դրա մասին նախորոք ձեր իշխանությունը։ Պատրաստվում եմ, պատվաստվում, դեռ ոչ։ Որ պատվաստման նյութով։ Դեռ չեմ որոշել։ COVID-19-ի դեմ պատվաստվել եք։ Ոչ։ Իսկ մի փոքր վերևում պատվաստվում են օտարերկրյա քաղաքացիներ, հնդիկներ, պարսիկներ, ռուսներ, ձեր վերաբերմունքը կխնդրեի։ Դե թող իրենք պատրաստեն։ COVID-19-ի դեմ պատվաստվել եք։ Ոչ, ու մտադրություն չունեմ։ Ինչու։ Ինձ ինչ եղել, ես առողջ եմ։ Չեք վստահում պատվաստանյութերին։ Ես վստահում եմ իմ առողջությանը։ Իսկ այստեղ մի փոքր վերևում օտարերկրյա քաղաքացիներ, հնդիկներ, պարսիկներ, ռուսներ պատվաստվում են, դուք ինչպես եք վերաբերվում։ Նորմալ։ Պատվաստվել եք COVID-19-ի դեմ։ Ոչ, ինչու։ Չեմ ուզում։ Չեք վստահում։ Այո, չեմ վստահում։ Իսկ այստեղ մի փոքր վերևում պատվաստվում են օտարերկրյա քաղաքացիներ, սրան ինչպես եք վերաբերվում, որ Հայաստանը լեպլեցուն է պարսիկներով։ Եվ ուզում է թողնում, ես չէ։ Որպես քաղաքացի այս ամենը ձեզ չի մտահոգում։ Չէ։ Ես չեմ ուզում։ Չէ։ Որ երկրից եք։ Հոլանդիա։ Ասի Armenia 1 or ETV։ Armenia 1, հա։ Բայց ինչ խոսում։ Ինչ ես խոսում։ Ահա, դա COVID-19, հայերը։ Ամոթա, ամոթա։ Ես անհանգստ եմ, ես հարեմ լավ չեմ խոսում, շատ ամոթա։ Շատ լավ է խոսում։ Այո, այո, այո։ Ճիշտ։ Պատվաստվում են մի փոքր վերևում օտարերկրյա քաղաքացիներ, հնդիկներ, պարսիկներ, ձեր կարծիքով այս ամենը ճիշտ է։ Ես հիվանդացել եմ, ես էլ չեմ ուզում։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն հոգ տանելու համար։